Արմենպրես պետական լրատվական գործակալությունը ներկայացնում է այսօր սպասվող իրադարձությունները։ Այսօր նոյեմբերի 8-ին Հայոց Ցեղասպանության Թանգարան Ինստիտուտում կկայանա երկօրյա միջազգային գիտաժողովի բացումը։ Հայերի փրկության գործը մերձավոր արևելքում 1915-1923 թվականներին թեմայով։ Քննարկման են ներկայացվել ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարկիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման և կանխարգելման մասին օրենքի նախագիծը։ Հրավիրված ասուլիսում կներկայացվեն մանրամասներ։ Շրջանառության մեջ է դրվել Երևանում մեքենաներով շրջի կարևտրի գործընթացը կարգավորող նախագիծը։ Պատգամավոր Սիսակ Գաբրելյանը Երևանի քաղաքապետի խորհրդական Կարեն Համբարձումյանը կանդրադառնան նախագծին։ Կկայանա երեխաների պաշտպանությունը միայն իրենց մասնակցությամբ ծրագրի շնորհանդեսը։ Հովհաննես Թումանյանի թանգարանում կկայանա բանաստեղծի մանկական ստեղծագործությունների արևմտահայերեն փոխադրությամբ գրքի շնորհանդեսը։ Գիրքը նվիրվում է Հովհաննես Թումանյանի և Շանթի Ծննդյան 150-ամյակին։ Հայաստանի մարզերում և Արցախում հանրակրթական դպրոցների 8-ից 12-րդ դասարանների աշակերտների շրջանում կանցկացվեն բազկամարտի մրցումներ։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքի էջում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։